28-ով մի երկ չեն երկում, բայց բոլորով տոլմա կարողանում են պատրաստել։ Նրանք Ամերիկայից, Մեծ Բրիտանիայից, Սիրիայից, Գերմանիայից եւ Լիբանանից ժամանած սփյուռքահայ այն երիտասարդներն են, որոնց մեկ հարկի տակ ու մեկ նպատակի շուրջ է համախմբել հայ բարեգործական ընդհանուր միության ամառային փորձառության ծրագիրը։ Անիտան բարեգործական միության ընկերների չատերի նման առաջին անգամ է տոլմա պատրաստում։ Տանը տատիկներ ավանդական տոլմայի վարպետը, գաղտնիկն էլ ոչ մեկին չէր ասում, բայց Անիտայի համար տոլման գաղտնազերծված է արդեն։ Նա երկրորդ անգամ է Հայաստանում, առաջին այցելությունը չափազանց կարճ էր, ուստի առիթը բաց չթողեց հայաստանյան կյանքով ապրելու բարեգործական միության ծրագրին մասնակցելու համար։ Ամենալավ բանը, որ կարող եմ ասեմ, որ ուզում եմ հետ կամ եւ ավելի երկար մնամ, այսինքն այդ 6 շաբաթը ինձ համար հերիք չէր։ Անիտան ու ընկերները 6 շաբաթ հայ բարեգործական ընդհանուր միության տանը ապրել են համերաշխտանիքի պես, նախաճաշել ու աշխատանքի գնացել, աշխատանքից հետո հայերենի ու հայկական պարերի դասեր։ Հանգստյան օրերին էլ շրջագայել ու ծանոթացել են Հայաստանի պատմամշակութային վայրերին ու Հայաստանի մասին լսածն ու տեսածը համադրել։ Շատ բաներ կան, որ չեն ասել ու չեն գնալ ու լսել, որ պետք է հոստեղ քաս ֆորսորվից, ինչպես բարվից մարտից հետ։ Սփյուռքահայ երիտասարդները հայ բարեգործական ընդհանուր միության ծրագրով իրենց մասնագիտական փորձառությունն իսպաս են դրել հայաստանյան գործատուներին։ 6 շաբաթյա համագործակցությունն ու փորձի փոխանակումն ավարտվեց երեկույթով, որը կազմակերպել էին միության երիտասարդները։ Այդ կերպ նրանք իրենց երախտիքը արտահայտեցին պրակտիկայի ղեկավարներին։ Երկու կողմերի համար էլ փորձառության ծրագիրը արդյունավետ էր, թե հայաստանցի գործատուն, թե սփյուռքահայ պրակտիկանտը 6 շաբաթների ընթացքում միմյանցից շատ բան են սովորել։ I think AGBU is a great program. Կարծում եմ ծրագիրը հիանալի է, այն նոր եւ մեծ հնարավորություն է տալիս հայաստանցի ու սփյուռքահայ երիտասարդներին կապերն ամրապնդելու համար։ Կարծում եմ այսպիսի ծրագրերը շատ կարևորում է, որ հետագա կապ այն մարդկանց համար, որոնք ոչ մի անգամ չեն եղել Հայաստանում, ծնվել են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, գալ, տեսնել, ճանաչել, ընկերներ ունենալ, սիրվել, շատ կարևորում եմ դա։ Ես Թումոյում եմ աշխատում, այնքան տարբեր բաներ եմ սովորել իմ գործատուից, շնորհակալ եմ հայ բարեգործական ընդհանուր միությունից։ Մենք բարձրապես այն սովորել ենք մարդկային իր հատկանիշներ, այսինքն ինքը ինչ որ իր բերել է իր մարդկային տեսանկյունից, դա մենք իրարից վերցրել ենք ու փորձել ենք ոնց որ պատասխանել մեր օֆիսի համար։ Հայաստանի հետ բազմակողմ ծանոթություն եւ հայրենիքի հետ մասնագիտական ամուր կապի հաստատում հայ բարեգործական ընդհանուր միության բազմաթիվ ծրագրերի, առավելապես ամառային փորձառության ծրագրի գլխավոր նպատակն է։ Միության այս ծրագիրը 6-րդ տարին է արդեն ինչ աշխարհի տարբեր կետերից հայաստանի առօրյայով ապրեցնում է սփյուռքահայ երիտասարդների, մասնակիցների թիվն ու աշխարհագրությունը տարեց տարի ընդլայնվում է, հայաստանի հետ կապը ամրապնդվում։ Իրենց ասպարեզների բերումով սփյուռքահայ երիտասարդները ոչ միայն փորձառություն են ձեր կերպում այստեղ հայրենիքում, այլ նաև ծանոթանում են իրենց հասակակիցների հետ։ Այս ամառ էլ հայաստանյան փորձառությամբ 28 երիտասարդները ժամանակավոր հրաժեշտ կտան Հայաստանին, ավելի շատ գիտելիքներով, ավելի մեծ փորձառությամբ, ավելի լայն ընկերական շրջապատով ու Հայաստանի մասին ավելի հստակ պատկերացմամբ։ Անի Հակոբյան, Մարիանա Գալստյան, Ալբերտ Գալստյան, Միքայել Թումանյան, ArmNews TV։